Ողջույն Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ 2028 թվականն է եւ Սերժ Սարգսյանը ուզում է հանդիպել ինձ հետ։ Մենք սպասում կա ողջույն, ողջույն, նստեք, պարոն Ողջույն։ Ասեք։ Ես 2018 թվականին իմ հրաժարականի մեջ որ ասել էի, դուք ճիշտ էիք, ես սխալվեցի, ուզում եմ մի փոքր ճշտում մտցնել։ Լավ, լավ, Ես ճիշտ էի, դուք սխալվեցիք։ Այս ձեր հարցի պատասխանը դե ֆակտո եւ դե յուրե Ուզում եմ Դեսպասիտո Հովիկ Աղազարյանի հեռախոսազանգով շատ լավ երգ ուներ, եթե չեք հիշում, ես ձեզ կհիշացնեմ։ Հիմա զանգեք, մի հատ երգ ուներ, այդ ձեր ասածի ֆոնին լավ կգնա։ Ալո, բարև ձեզ, պարոն Աղազարյան։ Պարոն վարչապետ, ինչով օգնեմ։ Մի հատ երգ ունեիք, որ երգում էիք ժի։ Հա, լասեք։ Жизнь невозможно повернуть назад։ Լսեցիք։ Պարոն վարչապետ, հեռախոսից որ վերցրել էի, զայրադշնիկս կարող է ձեր մոտ մնացել։ Չէ, ինչ զայրադշնիկ։ Զայրադշնիկը կարող է ձեր մոտ մնացել։ Չէ, մի հատ չխոլա, էդ էլ կտամ, լավ, հետո կտամ։ Այ, էդ իմ չխոլն այլևս ոչ մեկին չտա։ Չխոլների եւ զայրադշնիկ։ Չխոլների եւ զայրադշնիկների հետ։ Տեսեք, դուք դասեր չքաղեցիք մարտի 1-ից։ Լսեք, դասեր Մարտի 1-ից դասեր չքաղեցիք։ Մարտի 2-ից դասեր չքաղեցիք։ 3-ից դասեր չքաղեցիք։ Вообще դաս չքաղեցիք։ Դուք պետք է լսեք։ Մի վայրկյան էլ էլի զանգում է։ Պարոն վարչապետ, Հովիկ Աղազարյան, մի հատ էլ լավ երգ է, լսել եք, ասում է, թե քո գլխի մի բաց փոքրի։ Հա, լավն է, հա։ Տեսեք, լիքը երգեր կա, բան Կարգինի մեջ որ ասում է, եթե եկա ստեղ չեղավ, քաչավ քեզ Դա խնդալու է, բայց ավելի ծիծաղ թողիկ խոսեմ, անշուշտ լինի դե ֆակտո, ոնց որ դուք եք սիրում ասել, թե դեսպասիտո, անշուշտ։ Հələ մի վայրկյան էլի։ Հա, պարոն Աղազարյան։ Վարչապետ, մի հատ էլ ասեց արաբական երգը շատ հապաղ տարվա մեջ։ Արաբերեն, որը։ Սատալանա, սատալանա, էй, սատալանա, սատալանա։ Շատ լավ երգ է։ Խնդում եմ, հեսա խոսում։ Հեսա MP3-ով ուղարկեմ, հա։ Այս ես խնդացել եք 10 տարի, դուք խնդացել եք, դրա համար երկիրը այսպիսի վիճակում է։ Լսեք, լսեք, պարոն նախագահ։ Դուք պետք է դասեր։ Դուք նախկիններով արդեն այստեղներս եք հասցրել։ Ես ձեզ պատերին կտամ։ Ես ձեզ պոլին կտամ։ Ես բան ասեցի։ Փոշիները կտամ պատերին։ Ես ձեզ բրուտալիզի կանեմ։ Ես ձեզ անիմալիզի կանեմ, ֆատալիզի կանեմ։ Հերիքու բոլ եղավ էլի վայ։ Լսեք։